prima. Չէ, որպես աջակցող եմ եկել, գիտեմ մանրամասներով ինչ է կատարվում, բայց հասկանում ինչ է կատարվում։ Վաղվա հարավակին ընդառաջ այն տգետ գեղցու մոտ երևի հերթական նոպանա բռնել եւ հանձնարարել այն շուտ մարդկանց բռնել։ Մենք մարդիկ էլ ինչ-որ հանձնարարություն են կատարում, ամոթ իրանց իհարկե նման հանձնարարություն կատարելու համար։ Պարոն Աթանեսյան, մենք բազմից ենք տեսել, որ ինչ-որ միջոցառումից կարևոր իրադարձությունից առաջ նմանատիպ գործողություններ տեղի ունենում են, բերման են ենթարկվում, անգամ ձերբակալվում են, հետո դատարանը դրանք ճանաչում է ոչ իրավաչափ, հետո ազատ են արձակում։ Ինչ կարելի է կատարել մեր գործողությունը, սրա ազդեցությունը ո՞րն է, որ իշխանությունը մի կիրառվեց ձեզ։ Դե ամեն դեպքում ազդեցությունը այնպիսին է, որ այս ղելագարը դեռ իշխանության ղեկին է։ Պաստորին լավ մեթոդ է, դրա համար կիրառում են։ Իրանով, ասենք, ես սրա իրավական մասի վերաբերյալ չեմ կարող խոսել, որտեղ սա պարզապես վախքանալ է, որևէ կապչուն իրավունք է, սա հանցագործություններ են, և բոլոր այդ դեպքերը, որ արդեն մենք քանի ամիս տեսնում ենք ձեր նշածը, բոլորը պետք է հետաքննվեն, և հանձնարարություն տվող և կատարողները բոլորը հանցագործներ են, պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Գիտեք, մենք հիմա ծիծաղում ենք, որ չլացենք, այս կարգավիճակում ենք հայտնվել, թեպետ դա էլ երևի սխալ է, բայց ինչ անենք, ավելավ է այսպես, քան մյուսը։ Եվ նման որևից է միջոցառում, որևից է հանցագործություն մեզ չի կարող հեռու պահել, զերծ պահել պայքարից մեր երկրի համար, երկիրը խայտառակ վիճակից հանելու համար։ Պարոն Աթանեսյան, ձեզ հետ հարցերի եմ նաև ազգային անվտանգության ծառայության մասին, ինչու, որովհետև դուք ասել եք, որ ազգային անվտանգության ծառայության սպայի որդի եք։ Մենք ունենք ստանդարտ պետական անվտանգության կոմիտեի սպայի որդի եւ Եվ մենք ունենք սահմանային խնդիր, մենք ունենք Դավիթ Բեկի խնդիրը, այդին դարձավ 21 կիլոմետր, այլևս շուտով մեզ համար հատուկ թույլտվությամբ երթևեկելի դառնալու։ Մենք ունենք գերիների խնդիր, մենք ունենք անվտանգների խնդիր, եւ մենք ունենք քրեական գործ, որը հարուցում է ազգային անվտանգության ծառայությունը, կեղծ էջով հրապարակումներ անել պատերազմի մասին, ինչի շրջանակում Բեկերյանն այստեղ է։ Կասեք ձեր կարծիքը մասին։ Մենք ունենք ազգային անվտանգության ծառայություն եւ ինչ պետք է անել։ Մենք ունենք պետական եւ ազգային դավաճանության խնդիր։ Ազգային անվտանգության ծառայությունը, եթե լիներ իր դերում, կձերբակալեր այդ ամենի հեղինակին եւ Ալիևի ստրուկին։ Ցավոք, վերածվել է իր անձնական ծառայության, ես հուսամ, որ կլինեն սպաներ, որ ինձ մեջ ուժ կգտնեն հավատարիմ լինելու իրենց երթմանը։ Պարոն Աթանեսյան, մենք տեսանք Բարսասիջան սպաներ, սպաններ, նաև ազգային անվտանգության ծառայության տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, ովքեր հրաժարվեցին այդ պաշտոնից, բայց այնուամենայնիվ դա բավարար չէ։ Ինչն է պակասում ձեր նշած անձին իշխանության ձեռքերով համար։ Վաղը հանրահավաք եք երկին նախկինում են եղել։ Ժողովրդի ուժեղ ձայնը եւ վերջնա վախկոտ է։ Նա ուժեղ ձայնից կփախնի, հավատացեքիս, նա շատ վախկոտ է, նա իր վախի, ես լավ եմ ճանաչում, նա ուժեղ ձայնից կփախնի, ընդհանրապես, պարզապես չեք հավատում, սա Չուկովսկու հեքիաթի տառականն է, երբ որ բոլոր կենդանիները վախենում էին, փոքրիկ ճնճղուկ եկավ և կերավ, ընդհանրապես սա է, այդ հեքիաթը կրկնվել է ցավոք սրտի աղետարար ձևով մեր երկրում, ոչինչ չկա վախենալու, հավատացեք, այս քնիչները, ոստիկանները, բոլոր անձնական զրույցում ասում են, բայց երբ եք սրանց ռադ անելու, այդ հարցն են տալի։ Ուզում ասեմ, դուք պետք է ռադ անեք, բայց չեմ ուզում իրենց դրդեմ, հլը որ։ Ընդհանրապես ժողովրդի բարձր ձայնը, ժողովրդի քանակը բավարար է, որ ազատվենք այս սրիկայից և փորձենք վերականգնել մեր պետականությունը։ Շնորհակալ եմ։